2018 թվականին իշխանափոխության թեժ օրերին, երբ շատերը մկանծակ էին փնտրում, որ թաքնվեն, հաշված քաղաքական գործիչներ էին դեմ իշխանության փոփոխությանը եւ կարող էին համարձակվել Նիկոլ Փաշինյանի հասցեին թթու խոսք ասել։ Մարդիկ փակում էին նման խոսք ասողների բերանը, ասում էին՝ թողեք աշխատեն, դա վերագրում էին նախկինների իշխանության գալու ցանկություններին։ Եվ ամենակարևորը, 2018 թվականին կային մարդիկ, որոնք զգուշացնում էին, որ այդ իշխանափոխության արդյունքում վտանգված է Արցախը, որ Նիկոլ Փաշինյանը այն հանձնելու է Ադրբեջանին, իսկ իշխանության եկողները հերքում էին դա։ Պատկերացնում եք, փողեր են ծախսում, լրատվամիջոցներ են առնում, ֆեյքեր են վարձում, վարձու պրոֆիլներ են բացում, որ հայտարարեն, թե Փաշինյանի կառավարությունը, թե Փաշինյանը եկել է հողեր հանձնելու։ Դուք պատկերացնում եք, ես Ղարաբաղի հարցով դեռ մի բառ չեմ բանակցել։ Նրանք ասում են, թե եկել է հող հանձնելու։ Զգուշացնողներից մեկը ԵԿՄ նախագահ գեներալ Մանվել Գրիգորյանն էր։ Նա ասում էր, որ եթե հանձնվի Արցախը, կկորցնենք նաև Հայաստանը։ Ես զիջել հասկացություն նման գաղափար չեմ կարում, չեմ ընկալում ինչի մասին են խոսում։ Ես գիտեմ սա ով է։ Սա կյանքում չի բավարարի, ասում եմ մի որ Արցախն էլ ասենք տանք, հետո վաղը Զանգեզուրն ա ուզելու, Զանգեզուրը տանք, պիտի Սևանն ուզի, էլ չի բևը ոտերը լվանա, այն մեկն էլ կարող է Երևան քաղաքն ասում է իմ պապերունն այլ է, էսի հո ուզելով չի, նրանք ուզում են, բայց տվող էլ պիտի լի, չէ՞։ Նիկոլ Փաշինյանի ընտրության օրը 2018 թվականի մայիսի 1-ին այդ մասին զգուշացնում էին նաև Հանրապետական կուսակցության անդամ պատգամավորները Արման Սաղաթելյանը։ Արման Սաղաթելյան, հաջորդ հարցի համար։ Շնորհակալ եմ, պարոն Փաշինյան, ես ձեր պատասխանից շարունակեմ թեման իմ գործընկերոջ բարձրացրած բանակցությունների միջոցով չեզոքացնել այդ բոլոր ռիսկերը եւ խնդիրները, որոնք որ կան, եւ շարունակեմ մի ցիտատով։ Ինձ զարմացնում է, որ մեր երկրում դեռ կան մարդիկ, ովքեր իլյուզիաներ ունեն գրավյալ, եթե կուզեք ազատագրված, եթե կուզեք օկուպացված տարածքների վերաբերյալ։ Ես չեմ ընդունում այն տեսակետը, թե լավ դիվանագիտությունը կարող է այնպես անել, որ այդ տարածքները չվերադարձնենք Ադրբեջանին։ Մերը թողած ուզում ենք տերը լինել ուրիշին։ Հարցս հետևյալն է։ Արդյոք ձեր նախկին պատասխանի եւ այս ցիտատի միջև չեք տեսնում հակասություն։ Եվ արդյոք, ինչպես ասվում է, քաղաքական իրողություններով պայմանավորված, դուք նույն կարծիքին եք, թե այլ, այս պահի դրությամբ եւ այսօր։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Սաղաթելյան, հարցի համար։ Ասեմ, որ ձեր ասած մեջբերումը արդեն 5 տարի իմ նկարով, լուսանկարով շրջանառության մեջ է դրված սոցիալական ցանցերում 5 տարի։ Եվ նշված է, որ ես դա գրել եմ Հայկական ժամանակի կոնկրետ օրը հրապարակված հոդվածում։ Այս ընթացքում ես 15 անգամ այդ օրը Հայկական ժամանակում տպագրված իմ հոդվածի լուսապատճենը հրապարակել եմ 15 անգամ, որտեղ ձեր ասած որևէ նախադասություն գոյություն չունի։ Եվ ես ցավում եմ, որ դուք սա իմանալով, սոցիալական ցանցերում ակտիվ լինելով, իմ 10-20 անգամվա հերքումները, այդ հոդվածի լուսապատճենները չեք նկատել։ Եվ հիմա եկել եք ազգային ժողովի նիստում, զբաղված եք դեզինֆորմացիայի տարածմամբ։ Եվ թույլ տվեք եզրակացնել, որ եթե այդպես է, ուրեմն դուք եւ ձեր թիմը կարող է որոշակի կապ ունենալ նման դեզինֆորմացիաների տարածման հետ։ Եթե որևէ մեկը փորձի մեր գործունեությունը ներկայացնել որպես Հայաստանի Հանրապետության ազգային եւ պետական շահերին հակասող, այդ մեկին շատ լուրջ հիասթափություն է սպասվում, շատ լուրջ։ Եվ ես ձեզ կոչ եմ անում դադարեցնել դեզինֆորմացիայի տարածումը, եւ ես ձեզ ուզում եմ հատուկ ասել, որ իմ ունեցած տեղեկատվությամբ հանրապետական որոշակի շրջանակներ Ինձ վերագրում են Ղարաբաղի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հետ կապված հայտարարություններ եւ հատուկ մոդուլներով, հատուկ ալգորիթմերով սուտ հայտարարություններ, հատուկ ալգորիթմերով այդ հայտարարությունները տարածում են Լեռնային Ղարաբաղի բնակիչ հանդիսացող օգտատերերի շրջանում։ Պարոն Փաշինյան, Հայկական ժամանակի 2001 թվականին լույս տեսած ահա այս համարը երեկվանից դրած է իմ աշխատանքային սեղանին։ Ուղղակի ես չուզեցի ձեզ ընդհատել, որովհետև ես ունեի խոսք և կարող էի ինձ հետ բերել նաև իրեղեն ապացույցը, որպեսզի ցուցադրեի այն և նայեի ձեր աչքերին, ավաղ դա չեմ կարող անել։ Եվ ահա երկրորդ էջին այն հոդվածը, որը տպագրված է ըստ այդմ խորագրի ներքո և Նիկոլ Փաշինյան անունով ստորագրված, որտեղ նույնությամբ շարադրված է այն ամենը, ինչ ես ընթերցեցի իմ հարցում և ինչը դուք անվանեցիք կեղծիք և դեզինֆորմացիա։ Եվ իմ վերջին ցիտատը բերեմ ըստ բնօրինակի։ Եվ այսպես, և ուրեմն, ինձ զարմացնում է, որ մեր երկրում դեռ կան մարդիկ, ովքեր իլյուզիաներ ունեն գրավյալ, եթե կուզեք, ազատագրված, եթե կուզեք, օկուպացված տարածքների վերաբերյալ։ Մեկ նախադասություն հետո, ես չեմ ընդունում այդ տեսակետը, թե լավ դիվանագիտությունը կարող է այնպես անել, որ այդ տարածքները չվերադարձվեն Ադրբեջանին։ Եվ այսպես շարունակ, մոտ 20 օրինակ այս հոդվածի ես կթողնեմ քարտուղարության մոտ, որպեսզի բոլոր շահագրգիռ կողմերը կարողանան սրա հետ ծանոթանալ։ Ավելին ասեմ ձեզ, նույն այս հոդվածը տեղադրված է եղել Հայկական ժամանակ թերթի էլեկտրոնային կայքում, եթե չեմ սխալվում, 2012 թվականին, Arm Times-ում և այնուհետ որոշ շրջանակներում բավականին բուռն ու ոչ միանշանակ արձագանքներից հետո այն հեռացվել է ձեզ իսկ պատկանող կայքից, պարոն Փաշինյան։ Ես շատ ցավում եմ սրա համար, անշուշտ դուք կարող եք միշտ փոխել ձեր դիրքորոշումը, շտկել ձեր վերաբերմունքը այս կամ այն հարցի վերաբերյալ, ելնելով, ինչպես ասվում է, քաղաքական իրողություններից, բայց համոզված եմ, որ այս ամբիոնից և ակնհայտ սուտը քաղաքական գործչին հարիր պահվածք չէ։ Մնացեք բարյավ, շնորհակալ եմ։ Իշխանության գալու հենց առաջին տարում Փաշինյանը հայտարարեց, որ ղարաբաղյան կարգավորման բանակցությունները շարունակում է իր կետից, զրոյական կետից։ Ոչ, ես այդ կետից չեմ սկսել։ Մի րոպե, մի րոպե, դա հաջորդ թյուրիմացությունն է։ Հաջորդ թյուրիմացությունն է։ Հաջորդ թյուրիմացությունն է։ Ես բանակցությունները սկսել եմ ոչ թե Սերժ Սարգսյանի կետից, այլ իմ սեփական կետից։ Այս շատ կարևոր նրբություն։ Նիկոլ Փաշինյանն այդ տարիներին հաճախ էր մեկնում Արցախ, Շուշիում կազմակերպեցին Արցախի նախագահի երդմնակալության արարողությունը և Նիկոլն ու նրա թիմակիցները շուրջպար բռնեցին։ Արցախում բազմահազարանոց հանրահավաք կազմակերպվեց 2019 թվականին, և Նիկոլ Փաշինյանն իր հայտնի ելույթն ունեցավ։ Արցախը Հայաստանը երկրի։ Հետո եղավ պատերազմ։ Մեծ թվով զոհեր տվեցինք, կորուստներ ունեցանք, որից հետո Նիկոլ Փաշինյանի դիրքորոշումը կտրուկ փոփոխության ենթարկվեց։ 2021-22 թվականներին խոսում էր մեր պահանջների նշաձողն իջեցնելու մասին։ Այսօր միջազգային հանրությունը մեզ կրկին ասում է. մի փոքր իջեցրեք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում ձեր նշաձողը։ Հակառակ դեպքում խնդրում ենք մեր վրա հույս չդնել։ Հետո սկսեց խոսել, որ Արցախը հանձնվել է դեռ 90-ականներին Ալմաթիի պայմանագրով։ Այնուհետև մեկնեց Պրահա և ճանաչեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը Արցախը ներառյալ։ Տեսեք, 86,6 հազար քառակուսի կիլոմետրը ներառում է նաև Լեռնային Ղարաբաղը, բայց նաև պետք է արձանագրել, որ մենք ասում ենք, որ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության հարցը պետք է քննարկվի Բաքու-Ստեփանակերտ ֆորմատում։ Ուղիղ, պարոն Փաշինյան, դուք չեք ասում, ամեն դեպքում Հայաստանի այսօրվա կառավարությունը ասում է, որ Արցախը Ադրբեջանի մաս է։ Հայաստանի այսօրվա կառավարությունը ինչ ասի, չասի, Հայաստանի Հանրապետության բոլոր կառավարությունները ճանաչել են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Խոսքը ձեր մասին է։ Եվ ես ասել եմ, որ ավելի եմ կոնկրետացրել եւ ավելի կոնկրետ դժվար եմ պատկերացնում, ինչպես կարող եմ ասել։ 86,600 կիլոմետր տարածքային ամբողջականությունը Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է ճանաչել եւ մեր ընկալմամբ Ադրբեջանը պատրաստ է ճանաչել Հայաստանի Հանրապետության 29842 կիլոմետր տարածքային ամբողջականությունը։ Եթե ճիշտ ենք հասկանում մենք այս հարցում Ադրբեջանի հետ իրար, Հայաստանի Հանրապետությունը, այո, ճանաչում է Ադրբեջանի 86,600 տարածքային ամբողջականությունը։ Այն ըմբռնմամբ, որ Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի Հանրապետության 29800 քառակուսի կիլոմետր տարածքը։ Սա առաջինը։ Երկրորդը, Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության հարցը պետք է քննարկվի Ստեփանակերտ-Բաքու երկխոսության միջոցով այդ ֆորմատում, եւ մենք, ինչպես իմ բացման խոսքում ասացի, կարեւոր ենք համարում այդ բանակցությունների միջազգային երաշխիքների ստեղծումը։ Ինչ նկատի ունենք։ Նկատի ունենք, օրինակ, որ կարող է Լեռնային Ղարաբաղի իրավունքների եւ անվտանգության հարցը ուղղակի մոռացության մատնվել եւ Ադրբեջանը շարունակի ուժային լծակի գործադրմամբ Լեռնային Ղարաբաղի հայության էթնիկ զտման եւ ցեղասպանության քաղաքականությունը։ Եւ մենք կարեւոր ենք համարում, որ լինեն երաշխիքներ, որ այդ քաղաքականությունը չի շարունակվելու։ 2023 թվականի սեպտեմբերին, երբ Ադրբեջանը հարձակվեց Արցախի վրա, Հայաստանը մենակ թողեց Արցախին։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ մենք չենք ներքաշվելու այդ կոնֆլիկտի մեջ։ Հայաստանի Հանրապետությունը չի պատրաստվում պատերազմ վարել Լեռնային Ղարաբաղի համար։ Ավելի ճիշտ, սեփական, միջազգայինորեն ճանաչված սահմաններից դուրս որևէ հավակնություն չունի։ Նիկոլ Փաշինյանի կառավարման 6-րդ տարում արդեն կորուստներն Արցախով չեն սահմանափակվում, սկսվել է Հայաստանի տարածքների զավթումը։ Ռազմական գործողություններով Հայաստանի սուվերեն տարածքից օկուպացված 200 քառակուսի մետրից բացի սահմանազատման անվան տակ տարածքներ են հանձնվում Տավուշից։ Պաշտոնական Բաքուն Հայաստանից արդեն ուզում է Զանգեզուրը, Երևանը՝ Սևանը։ Գեներալ Մանվելի կանխատեսումն իրականություն դարձավ, Արցախը հանձնելուց հետո Ալիևը չկշտացավ։ Բարև ձեզ։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը սիրում է կրկնել, որ այսպես կոչված իրական Հայաստանի տարածքը 29743 քառակուսի կիլոմետր է, բայց 1991 թվականի անկախությունից ի վեր մեր երկրի սուվերեն ինքնիշխան տարածքը, որը փաստացի վերահսկվում է Հայաստանի Հանրապետության կողմից, երբեք այնքան փոքր չի եղել, որքան Փաշինյանի օրոք է։ Եթե մի կողմ թողնենք Արցախի կորուստը, որի անվտանգության երաշխավորը Հայաստանի Հանրապետությունն էր, որի ներկա ղեկավարությունը տարբեր պատրվակներով փորձում է արդարացնել Արցախի հանձնումը, ապա Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի մի մասի կորուստը այլոց վրա բարդել չի ստացվել։ Փաշինյանի կառավարությունն է Հայաստանի տարածքի պաշտպանության թիվ 1 պատասխանատուն, հետևաբար և կորստի թիվ 1 մեղավորը։ 2021-ի մայիսին ու նոյեմբերին և հատկապես 2022-ի սեպտեմբերին ադրբեջանական ուժերը տարածքներ են գրավել Սյունիքում, Վայոց Ձորում ու Գեղարքունիքում։ Mapfact հաղորդման շրջանակներում մանրամասներով ցույց կտանք, թե որքան տարածք են գրավել ադրբեջանցիները։ Մինչ այդ կարող եք բաժանորդագրվել Հետքի յութուբյան ալիքին, հավանել և տարածել այս տեսանյութը։ Այս հաղորդման մեջ կանդրադառնանք Գեղարքունիքին։ Այս մարզում Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք 2021-2022 թվականներին Ադրբեջանն օկուպացրել է 65 քառակուսի կիլոմետր տարածք։ Օկուպացիայի հիմնական մասը տեղի ունեցել 2022-ի սեպտեմբերին, երբ ռազմատեխնիկայի ներգրավմամբ Ադրբեջանը լայնածավալ գրոհ սկսեց Հայաստանի սահմանի երկայնքով Վարդենիսի հատվածից մինչև Կապան, Ծավ ու Ներքին Հանդ։ Հակառակորդը գրավեց նաև հայկական դիրքերի մի մասը, որոնք մինչ այդ գտնվում էին բարենպաստ բնագծերում, մասնավորապես սարերի գագաթներին։ Եվ հիմա կարելի է տեսնել, որ օրինակ Սևանի ու արևելյան Սևանի լեռնաշղթաների մի զգալի հատվածում հակառակորդը գրավել է գերիշխող բարձունքները, իսկ հայկական ուժերը տեղակայվել են դրանցից ավելի ցածր՝ լանջերին կամ ստորոտում։ Գերիշխող դիրքեր զբաղեցնելը կարևոր է նրանով, որ այդպես կարելի է վերահսկել հակառակորդի, տվյալ դեպքում հայկական բանակի տեղաշարժը առաջնագծում, դիտարկել թիկունքը, բնակչության և զորքերի շարժը։ Բնականաբար, սա լուրջ անվտանգային մարտահրավեր է մեր երկրի և բնակչության համար։ Տարածքները կորցնելուց հետո Նիկոլ Փաշինյանը բազմիցս հայտարարել է, թե Հայաստանը չի պատրաստվում դրանք վերադարձնել զենքի ուժով։ Ըստ նրա, դա պետք է տեղի ունենա սահմանազատման ու սահմանագծման միջոցով։ Հայաստանի Հանրապետության 29743 քառակուսի կիլոմետր տարածքը մեզ համար ընդհանրապես սակարկության ենթակա չէ։ Բայց մյուս կողմից մենք այսօր և վաղը և մյուս օրը ընդհանրապես խնդիր չենք դնում այդ տարածքները ռազմական ճանապարհով այդ տարածքների նկատմամբ մեր ինքնիշխանությունը վերականգնել։ Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանազատումը կամ դելիմիտացիան սկսվել է 2024 թվականի գարնանը, երբ Հայաստանն Ադրբեջանին է վերադարձրել նախկին խորհրդային վարչական սահմանների համաձայն Ադրբեջանին պատկանած 4 գյուղի տարածք։ Փոխարենը գրեթե ոչինչ չի ստացել։ Բանն այն է, որ ադրբեջանցիներն ընդամենը մեկ մարտական դիրք են հետ քաշել, սակայն այն տեղափոխել են 350 մետր հեռու, կրկին Հայաստանի սուվերեն տարածքում։ Այս գործընթացը տեղի ունեցել Ադրբեջանի ճնշման ներքո և փաստացի զիջում է եղել Հայաստանի կողմից, քանի որ 2024-ի գարնանը գոյություն չուներ այն իրավական հիմքը, որով պետք է սահմանազատում իրականացվեր։ Սահմանազատման հանձնաժողովների գործունեության կանոնակարգը ստորագրվել է անցյալ տարվա օգոստոսի 30-ին, իսկ Հայաստանի Ազգային ժողովն այն վավերացրել է հոկտեմբերի 23-ին։ Դրանից անցել է մեկ տարի, սակայն նոր փոփոխություններ սահմանին չեն եղել։ Ադրբեջանը մեկ սանտիմետր էլ չի վերադարձրել Հայաստանին։ Այս տարվա հունվարի 16-ին Հայաստանի արտգործնախարարությունը հայտարարեց, որ կողմերը պայմանավորվել են սահմանազատումը սկսել հյուսիսից՝ Հայաստան, Վրաստան, Ադրբեջան հատման կետից ու շարունակել դեպի հարավ, Իրանի հետ սահման։ Թե երբ կլինի գործնական տեղաշարժ, պարզ չէ, բայց հստակ է, որ Ադրբեջանն ունի իր օրակարգը։ Այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի բացում, Հայաստանի սահմանադրության փոփոխություն, 300 հազար ադրբեջանցիների վերադարձ Հայաստանի տարածք և այլն։ Ադրբեջանի պաշտոնական հռետորաբանությունն ու վարքագիծը որևէ կերպ չի հուշում այն մասին, որ Բաքուն պատրաստ է խաղաղ ճանապարհով Հայաստանին վերադարձնել իր օկուպացրած տարածքները։ Վերադառնանք Գեղարքունիքին, որտեղ 2021-2022 թվականներին Ադրբեջանն օկուպացրել է 65 քառակուսի կիլոմետր տարածք։ Իրականում Ադրբեջանի վերահսկողության տակ ավելի մեծ տարածք կա Գեղարքունիքից։ Մասնավորապես, Արցախյան առաջին պատերազմի տարիներից 1992-ի օգոստոսից հակառակորդի վերահսկողության տակ է Ճամբարակ համայնքի Արծվաշեն գյուղը։ Մեր այս էքսկլավի ընդհանուր մակերեսը 38 քառակուսի կիլոմետր է։ Սակայն այս հաղորդման մեջ անդրադառնալու ենք վերջին օկուպացիաներին, որոնք տեղի են ունեցել Փաշինյանի իշխանության օրոք։ Բայց նախ եկեք հասկանանք, թե ինչ է 65 քառակուսի կիլոմետրը։ Երևանում ապրողներն ավելի հեշտ կընկալեն այս թիվը, եթե ասենք, որ այն հավասար է Կենտրոն, Նորք Մարաշ, Նոր Նորք, Ավան, Քանաքեռ Զեյթուն, Արաբկիր և Դավթաշեն վարչական շրջանների ընդհանուր տարածքին։ 65 քառակուսի կիլոմետրը միայն այն տարածքն է, որը գտնվում է ադրբեջանցիների վերահսկողության տակ, սակայն պետք է հաշվի առնել, որ Հայաստանը կորցրել է նաև մեր տարածքում ձևավորված չեզոք գոտին, միջդիրքային տարածքը, քանի որ այդ հողերը օգտագործելու որևէ հնարավորություն չկա։ Ադրբեջանական օկուպացիան հաշվարկել ենք հետևյալ մեթոդաբանությամբ։ Տեղորոշել ենք հակառակորդի առաջապահ դիրքերը մեր սուվերեն տարածքում, դրանք ուղիղ գծով միացրել ենք իրար, ապա այդ գիծը միացրել ենք Google Maps-ի ցուցադրած հայ-ադրբեջանական սահմանին։ Տեսնում եք այս դեղին հատվածը։ Դա օկուպացված գոտին է։ Այն դիրքերը, որոնք Google Maps-ի քարտեզի վրա չեն երևում, օրինակ սրանք, տեղորոշել ենք Պլանետ հարթակի միջոցով, որը տրամադրում է ամենաթարմ տվյալներ։ Ադրբեջանական դիրքերը նշել են կապույտ, հայկականները՝ կարմիր։ Կարող եք տեսնել նաև մանուշակագույն կետեր։ Դրանք այն սարերն ու գագաթներն են, որոնք գրավել է հակառակորդը։ Սրանք ռազմավարական նշանակության բարձունքներ են, որոնք ադրբեջանցիներին թույլ են տալիս վերահսկել ավելի ցածր նիշերում գտնվող հայկական դիրքերը և բնակավայրերը։ Մուգ կարմիրով նշված կետերը այն գագաթներն են, որոնք հայկական վերահսկողության տակ են։ Գեղարքունիքի մարզում կա երեք հատված, որտեղ 2021-2022 թվականներին ադրբեջանցիները ներխուժել են Հայաստանի սուվերեն տարածք։ Կախակն-Կուտական ուղղությունը, օկուպացիայի ծավալը 6.5 քառակուսի կիլոմետր, Կութի հատվածը, օկուպացիայի ծավալը 9.08 քառակուսի կիլոմետր և Նորաբակ Ներքին Շորժա, Վերին Շորժա, Ախպրաձոր հատվածը, օկուպացիայի ծավալը 49.25 քառակուսի կիլոմետր։ Կախակն-Կուտական ուղղությամբ ադրբեջանցիները գրավել են Սևանի լեռնաշղթայի Դիմահայաց, Երիշատ և Ցորնասար գագաթները, որոնք 2900-ից 3200 մետր բարձրություն ունեն։ Ընդ որում, 1990-ականների սկզբից մինչև 2022-ի սեպտեմբեր այս գագաթները եղել են հայկական վերահսկողության տակ, սակայն ադրբեջանական լայնածավալ հարձակման ժամանակ անցել են ագրեսորին։ Նախկին հայկական դիրքերն էլ այժմ ծառայում են ադրբեջանցիներին։ Կախակնկուտական ուղղությամբ ադրբեջանցիները 2022-ին գրավել են նաև այս լեռնանցքը, որը գտնվում է 2568 մետր բարձրության վրա։ Լեռնանցքը Գեղարքունիքի մարզը կապում է Դաշքեսանի կամ պատմական Քարհատի շրջանին։ Կուտական գյուղից արևելք, Գեղարքունիքի մարզի ծայրամասային հատվածում հայկական վերահսկողության տակ են Կանգվար և Ռմբասար գագաթները, որոնք ունեն 3200-ից 3300 մետր բարձրություն և գերիշխող դիրք։ Այս բարձունքները մեր ուժերի վերահսկողության տակ են դեռ 1990-ականներից։ Սրանցից ավելի հարավ Տիգրանասար բարձունքն է, որը կիսված է երկու կողմերի միջև։ Տիգրանասարից հարավ Սոթքի ոսկու հանքավայրն է, որը 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո, երբ նոյեմբերի 9-ի հայտարարությամբ Քարվաճառը հանձնվեց Ադրբեջանին, կիսվել է երկու մասի։ Ադրբեջանցիները զավթել են նաև ժամանակին այստեղ կառուցված հողմակայանը։ Հանքի հարևանությամբ Սոթքի լեռնանցքն է և դրանով անցնող Վարդենիս-Սոթք-Քարվաճառ ճանապարհը, որը 2020 թվականից փակ է։ Տեսնում եք հայկական կողմի արգելափակոցները։ Այստեղ էլ ադրբեջանցիներն են փակել ճանապարհը։ Այս հատվածում ադրբեջանական մի դիրք եմ ուզում ցույց տալ, որը հայտնվել է 2022-ի աշնանային հարձակումից հետո։ Ընդ որում, դրա անմիջական հարևանությամբ հայկական դիրք է եղել, հիմա էլ կա։ Բայց ադրբեջանցիները եկել ու նստել են հենց բլրի գագաթին, ավելի բարենպաստ դիրքում, որը ըստ Google Maps-ի Հայաստանի տարածքն է։ Սոթքից հարավ Կութի օկուպացիոն հատվածն է։ Այստեղ ադրբեջանցիները դեռ 2021-ին գրավել են արևելյան Սևանի լեռնաշղթայի Կատարաժայռ, Պատաղի սար, Երեք քար և Երկաթասար գագաթները, որոնց բարձրությունը 2600-ից 3000 մետր է։ Հայկական ուժերը դիրքավորվել են ավելի ցածր նիշերում։ Ավելի հարավ Նորաբակ-Քարվաճառ ճանապարհն է, որը փակ է 2020-ից։ Տեսնում եք ճանապարհին հայտնված հայկական և ադրբեջանական դիրքերը։ 2021-2022 թվականներին ադրբեջանցիները մի քանի փուլերով մեծ առաջխաղացում են ունեցել Նորաբակից մինչև Ախպրաձոր։ Այս ուղղությամբ նրանք գրավել են արևելյան Սևանի լեռնաշղթայի Մոխրասար, Կոտուրի լեռ, Թրասար, Ծառասար գագաթները, որոնց բարձրությունը 2900-ից 3400 մետր է։ Փաստորեն, ինչպես տեսնում եք, Ադրբեջանը զավթել է արևելյան Սևանի լեռնաշղթայի մեծ մասը։ Իսկ հայկական բանակը գլխավորապես տեղակայվել է լեռնաշղթայի լանջերին կամ ստորոտում։ Ախպրաձորից հարավ և հարավ-արևմուտք մինչև Վայոց ձորի մարզի սահմանագիծ հայկական կողմը կորուստներ չունի։ Այստեղ մերոնց վերահսկողության տակ են Եղջերվենիկ և Սանդուխտասար գագաթները, որոնց բարձրությունը 2900-ից 3450 մետր է։ Քարտեզի հղումը կարող եք գտնել այս տեսանյութի նկարագրության մեջ, այն բաց է ուսումնասիրության համար։ Նիկոլ Փաշինյանը և նրա թիմի անդամները Հայաստանի սուվերեն տարածքի ադրբեջանական օկուպացիայի մասով տարբեր թվեր են հնչեցրել. մոտ 200, ավելի քան 200, մոտ 250 քառակուսի կիլոմետր։ Ընդ որում նշել են, որ այս թվերը ներառում են 1990-ականներից առկա օկուպացիայի ծավալները։ Նման հայտարարությունները թույլ չեն տալիս հասկանալ, թե որքան տարածք է Ադրբեջանը օկուպացրել Հայաստանից 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք։ Կրկնեմ, խոսքը ոչ թե Արցախի, այլ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի մասին է։ Նիկոլ Փաշինյանը, Արարատ Միրզոյանը և նրանց թիմակիցները հայտարարում են, թե 2025 թվականի օգոստոսի 8-ից հետո այլևս խաղաղություն է հաստատվել Ադրբեջանի և Հայաստանի միջև, չնայած փաստ է, որ նման փաստաթուղթ չի ստորագրվել և չի վավերացվել։ Ու չնայած խաղաղության նախաստորագրված համաձայնագրով ամրագրվել են սահմանազատման և սահմանագծման դրույթներ, այս մասով, ինչպես ասացինք, 2024-ի հոկտեմբերից ի վեր տեսանելի տեղաշարժ չկա։ Բայց քանի դեռ հայկական կողմը անընդհատ պնդում է հաստատված խաղաղության և դրա խնամքի կարևորության մասին, Ադրբեջանի նախագահն իր ենթակաների հետ շարունակում է հայկական հռետորաբանությունն ու պարբերաբար կրկնում իրենց պահանջները։ Այնինչ խաղաղությունը միակողմանի գործընթաց չէ և չի կարող հաստատվել միակողմանի զիջումների հաշվին, ինչին այսօր ձգտում է Ադրբեջանը։ Ալիևի այս ռազմավարությանը Փաշինյանի թիմը խուսափում է համարժեք արձագանք տալ, ինչն ավելի է ոգևորում ագրեսորին։ Ադրբեջանական օկուպացիան ուղիղ սպառնալիք է ոչ միայն սահմանամերձ հայկական բնակավայրերի, այլև ամբողջ Հայաստանի անվտանգությանը։ Սրա հերքումը հայ պաշտոնյաների կողմից թե ինքնախաբեություն է, թե մանիպուլյացիա հանրության նկատմամբ։ Ժողովուրդ, չհուսահատվեք, չվհատվեք, գլուխներդ տեղը, գլուխներդ բարձր, որովհետև, այո, Հայաստանում կա ապագա, Հայաստանում ապագա կա, Արցախում կա ապագա, Արցախում ապագա կա, հայ ժողովուրդը ունի ապագա և մենք միասին կերտելու ենք ազատ, երջանիկ և հզոր այդ ապագան։ Շնորհակալ եմ։